Հոգեսոցիալական կարգավորման կենտրոնը կապանում բացեց մասնաճյուղ։ Սա երկրորդն է Երևանից հետո, հաշվի է առնվել որպես սահմանամերձ և պատերազմից տուժած մարզ։ Լինելու է ոչ միայն բիզնես կառույց, լինելու է նաև հասարակական կազմակերպությունների առողջապահության ոլորտում գործող գրասենյակ և այստեղից բավական լուրջ և մասնագիտական օգնություն է ցուցաբերվելու քաղաքացիներին և նաև հասարակական և գիտական աշխատանքներ նույնպես կսկսեն իրականացվել։ Հոգեկան առողջության խնդիր ունեցող բնակչությամբ Սյունիքը և Տավուշը մյուսներից տարբերվում են։ Մեր հետազոտությունները ցույց տվեցին, որ բնակչության բավական մեծ տոկոսի մեջ առկա է ծանր և միջին աստիճանի ստրես և դեպրեսիաներն են շատացել և ասթենիզացիան և անգամ բավական մեծ տոկոսի մոտ արդեն հոգեկան խանգարումների հետևանքով առաջանում են մարմնական խանգարումներ։ Ասոցիացիայի մասնագետները անցկացրին սեմինար առաջնային օղակի բժիշկների համար, որտեղ ներկայացվեցին հոգեմարմնական խնդիրներ, ինչը կօգնի բժիշկներին կազմակերպել ճիշտ բուժում։ Բացելով այս մասնաճյուղը, մենք այստեղ կսկսենք մասնավոր հոգեբուժությունը նույնպես զարգացնել, ինչը գրավիչ կդառնա կադրերի համար, իրանք կաշխատեն և այստեղ, և կաշխատեն հիվանդանոցում, այսինքն սա իր խորքում բիզնես կառույց լինելով նպաստելու է հոգեբուժական ծառայության զարգացմանը և ոչ միայն հոգեբուժական, հոգեկան առողջության ծառայությունների զարգացմանը և արդյունքում բնակչության հոգեկան առողջության բարելավմանը։ Մասնաճյուղի բացման գաղափարը վաղուց էր հասունացել, սակայն հետաձգվել էր համավարակի պատճառով։ Կենտրոնը իր տեսակով կապանում առաջինն է, համագործակցում է հոգեբանական, բժշկական, ինչպես նաև հոգեբուժական օգնություն ցուցաբերող հանրապետությունը մի շարք հայտնի կազմակերպությունների հետ։ Նաև նպատակ ունենք այստեղ կենտրոնում իրագործել սեմինարներ, տրենինգներ առաջնային օղակի բժիշկների, ինչպես նաև հոգեբաների համար։ Նման կենտրոնի անդրաժեշտություն մարզի հոգեբույժը տեսնում է, մանավանդ որ Հայաստանում այդպիսի մասնագետի խիստ կարիք կա։ Դարաշել ջանը այնպիսին է, որ հոգեբանական վիճակի փոփոխությունները մինչև պաթոլոգիայի հասնելը, մինչև հոգեկան հիվանդության աստիճանի հասնելը դժվարություններ, լարվածություն և խնդիրներ են ստեղծում մարդկանց համար, և այդ բնագավառում միայն հոգեբուժը չէ, որ պետք է աշխատի։ Գոյություն ունեն բազմաթիվ ստրեսային պահեր, որոնք կլինիկական մակարդակի չեն հասնում իրենց խանգարումներով, և նրանց վաղ հայտնաբերումը, վաղ դիմելիությունը և վաղ օգնությունը հոգեբանական և բժշկական շատ կարևոր է։ Մենք ձգտում ենք, որ հնարավորինս ստացիոնարը բեռնաթափվի և հոգեբուժական հաստատությունները քիչ ընդունվեն և ավելի շատ բուժօգնությունը լինի տնային պայմաններում։ Եթե դա մեզ հաջողում է կատարել հոգեկան խանգարում ունեցող հիվանդների, քրոնիկական հիվանդների հետ, ապա քաղաքացիները, ովքեր հիմնականում ստրեսային հարցերով են դիմելու, դա միանշանակ կհաջողվի։ Մասնաճյուղը որպես բիզնես կառույց գործելու է վճարովի հիմունքներով առանց պետպատվերի։